Կարճ ասած, եթե ունեք գաղափար, ապա պետք է ընտրեք ճիշտ ժամանակահատվածը այն կատարելու, քանի որ վաղաժամ կատարումը հանգեցնում է ձախողման և ուշ կատարումը կրկին հանգեցնում է ձախողման։ Օրինակները շատ են, օրինակ Facebook-ը։ Ինչպես գիտեք, մինչև Facebook-ն էլ կային սոցիալական ցանցեր, օրինակ MySpace-ը, Friendster-ը, բայց նրանք չկարողացան աշխատել, քանի որ նախ տեխնոլոգիաները դրան պատրաստ չէին, սմարթֆոնների և ինտերնետի վատ հասանելիություն, և մարդիկ, իրենց մարդկանց հոգեբանությունը դրան պատրաստ չէր, որպեսզի իրենք կամավոր իրենց մասին ինֆորմացիա հայտնեն համայն աշխարհին։ Մարդիկ դրան էլ չէին պատրաստ։ Բայց միևնույն ժամանակ, եթե դուք հիմա փորձեք այդ շուկա մտնել, միանշանակ շատ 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 դժվար կլինի, եթե չասենք անհնար, քանի որ շուկան բաժանված է խոշոր խաղացողների միջև։ Այսպիսով, ամեն ինչ հանգում է մի կետի։ Ոչ միայն կարևոր է լավ գաղափարը, այլ նաև կարևոր է, թե այն երբ է ռեալիզացվում, երբ է այն ի կատարացվում։ Այնպես որ մի կորցրեք ձեր պահը։ Լավ մնացեք։